Ես մի քանի հոգու ընդամենը վերջում տեսա, որ Վահագ Չախալյանին բերման ենթարկեցին, մինչև այդ Հայոց ազգային գվարդիայի հիմնադիր և խորհրդի անդամ Արշակ Զաքարյանին են բերման ենթարկել, և ևս երկու-երեք հոգի բերման ենթարկվածներ կան, որոնց չեմ ճանաչում ցավոք սրտի, որովհետև կրկնում եմ, մենք ստեղ չենք եկել, ինչ որ սենց խմբերով և համախմբվածություններով, մենք կոչ ենք այլ քաղաքացիներին գալ և դեր կանգնել մեր պետությանը։ Մեզ մոտ այսօր դա չստացվեց, որ մեղավորությունը մերն է, մենք երևի թե ինչ որ բան ճիշտ չենք գնահատել և մինչև վերջ ճիշտ չենք կազմակերպել։ Մենք ուզում էինք իրականացնել գործողություններ, որի հետևանքով հենց այսօր իշխանությունը ուրեմն կհեռացվեր իրենց զբաղեցրած դիրքերից ու տեղերից։ Գործողությունների հետագա պլան կա։ Այո, գործողությունների հետագա պլան կա։ Մենք հենց հիմա նոր որոշեցինք մեր կազմակերպչական կոմիտեի որոշ անդամների հետ մտնել խորհրդանիշների դաշտ, և այդ խորհրդանիշների դաշտը դա 44 օրվա խորհրդանիշն է, 44 օր տևեց պատերազմ, և քանի որ սկսվել է նոր տարի հունվարի 1-ից, մենք հաշվում ենք 44 օր, և այդ 44 օրվա ընթացքում կնախաձեռնենք նոր տեսակի կազմակերպչական գործողություններ համախմբելու ազգությամբ հայ մարդկանց, որոնք պատրաստ են գալ և իրականացնել իրենց սահմանադրական իրավունքը պաշտպանելու մեր հայրենիքը։ Եթե Եզդիներ գան, օրինակ չեք թողնի։ Ուրեմն նայեք, բոլոր մեր երկրի փոքրամասնությունները, ազգային փոքրամասնությունները, դրանք մեր բարեկամներն են, որոնց համար Հայաստանը նույնպես հայրենիք է, և հայ ասելով մենք հասկանում ենք նրանց, ում համար Հայաստանը հայրենիք է, և իրանք այդ հայրենիքի համար պատրաստ են զոհաբերել ինչ որ մի բան, ազատություն, սեփականություն, կյանք, առողջություն, կյանք, ու կրկնվեցի։ Բնականաբար դա կլինեն Եզդիներ կամ այլ մեր ազգային փոքրամասնություններ, դրանք մեր ժողովուրդն են, մեր բնակիչներն են, որոնք մեր այդ հավասար, մեր նման քաջարի, մեր զինվորների նման քաջարի կռվել են սահմանում Թուրքի դեմ։ Մենք ոնց կարանք ասենք, չէ, իրանք բնականաբար իրանք նույնպես պետք է լինեն ստեղ։ Ակցիայի մասնակիցների քանակը արդարացրեց, սպասում ենք։ Ոչ, իհարկե, մենք սպասում ենք երևի մի տասնապատիկ ավելի շատ, որովհետև մենք բացատրեցինք և հասկացեցինք, որ ոչ կուսակցական ենք, ոչ կուսակցության համար ենք, ու ոչ էլ ինքներս լինելու ենք այդ իշխանության մեջ։ Ես ինքս ազատամարտի, 3 ազատամարտով անցած մարդ եմ, և ինձ համար այսօր կարևորագույնը նա է, որ ես իմ երեխաներին կարողանամ հանձնել պետություն, որը ես ինքս ժառանգել եմ։ Ինքս 28 տարի ծառայելով Բալակում։ Կարծես թե ակցիայի մասնակիցներից մի քանի անգամ ավելի շատ էին ոստիկանություն, ինչ կասեք ոստիկանության գործողությունների։ Ես ոստիկանությունների գործողությունների համար ոչինչ չեմ ուզում ասել, որովհետև իրանք ունեն համապատասխան հանձնարարականի իրականացնել որոշակի գործառույթներ։ Ես վստահ եմ, եթե մենք այսօր ստեղ լինեինք 50,000 հոգի մարդ, ոստիկանությունը կանցներ ժողովրդի կողմը, բայց երբ որ մենք գալիս ենք ընդհանրապես 2-3,000 հոգի, այն դեպքում երբ որ ոստիկանությունը մեզանից քանակով շատ ավելի շատ է, բնական է, որ մենք այդ դեպքում ոնց ես ասեմ, իրականում ես տես չեմ մտածում, բայց հանրային մտածելակերպով ինչ ասած, որ մենք ժողովուրդը չենք ներկայացնում, ժողովրդի գոնե մեծամասնությանը, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ես դրա համար եմ ասում, կան մարդիկ, ես գիտեմ, ճանաչում եմ, որոնք այսօր նստած հերսացուցի մոտ սպասում են, որ մենք կհաջողվենք, իրանք կգան, կմիանան, ժողովուրդ հիմա դրա վախտը չի, պետք է համախմբվել և գնալ այն գործողությունների, որը շատ շտապ, շատ արագությամբ կհեռացնի իշխանություններին։ Մենք ընդամենը ունենք 1-2 ամիս ժամանակ մեր անվտանգությունը լուծելու համար, հետո Թուրքը կմտնի ձեր տուն, ձեր ընտանիքների տուն։ Հավաստիացնում եմ ձեզ, որպես ռազմական հետախուզության նախկին սպա և տեղեկատվությանը շատ լավ ծանոթ մարդ։ Չէ, բերման չեն ենթարկում, մենք գնում ենք ոստիկանության հետ, նախորդ պայմանավորված գործարքը ավարտվել ակցիան, պիտի գնանք որոշակի իրանք տեղեկատվության խնդիր ունեն, այսինքն ոչ թե տեղեկատվության, այլ հաշվետվության խնդիր ունեն, այդ հաշվետվության համար ինձանց պետք է որոշակի բան իմանան, իսկ մենք պետք է խոսենք, ինչպես ստացվեց, ինչ մենք կազմակերպեցինք, ինչ այդ կազմակերպվածության մեջ ինչ-որ դեպքեր եղավ կամ չեղավ,
նորմալ սովորական պրոցեդուրա, ինձ բերման չեն ենթարկում ժողովուրդ։ Ովա զբաղվելու, ովա ձեզանից զբաղվելու բերման ենթարկում։ Մենք ունենք արդեն փաստաբանները, որոնք զբաղվում են հիմա այդ հարցով։ Իսկ տեղեկ եք ընդհանուր առմամբ քանի մարդու տարան։ Իմ տեղեկությունով երևի մի 10 հոգի է, ոչ ավելի։ Ինձ հիմա նույն տեղն են տանում, բնականաբար կհանդիպենք երևի։ Մի անգամ ստացեք, լավ կլինի։ Այսինքն հիմա ոստիկանությունը մեր հետ աշխատում է որպես մեր համակարգացի եւ ոչ թե ինչ որ էսի ուրիշ ոչինչ։ Որպես ոստիկան, մեր ոստիկան։ Որպես մեր ոստիկան։ Աշխատ Զաքարյան մենակ հիմա ոստիկան։ Այո։ Գներեք, հետ շատ։ Շնորհակալություն, գնալու։